Գուշակում ես ինչ են գուշակի հետևորդները։ Ինչ անել, երբ մայրիկը չի պատասխանում զանգին։ Զանգել պապային։ Նշիր մի բան, որ հայերը միշտ բերում են հյուր գնալիս։ Էներգիա։ Նշիր վարդից բացի այլ ծաղիկ։ Կակաչ։ Ինչն է լինում վարակիչ։ Հիվանդությունը։ Նշիր մի պատճառ, որի պատճառով կարող է ֆուտբոլային խաղը ընդհատվել։ Տկլոր մարդ եմ մտել դաշտ։ Անձրև է գալի, լավ, անձրև է գալի, անձրև է գալի։ Բայց չի, անձրևից խի ընդհատվում, ես ֆուտբոլ չեմ նայում։ Զանգել հայրիկին, ճիշտ է իր ասում, 21 հոգի, եւ հաջորդը կրկին զանգել։ Մեկը գրել է, միևնույնն է, մայրիկի դեմ անզոր ենք, ես համաձայն եմ, հայերը միշտ բերում են հյուր գնալիս, դա բամբներ կան, այո, 51 հոգի, ինչպես է բամբներ կան հայերեն։ Չգիտեմ։ Վարդից բացի այլ ծաղիկ կակաչ, առաջի տեղը 32 հոգի, երկրորդը կիսում են պիոնը եւ արևածաղիկը։ Գիտես պիոնը ոնց հայերեն։ Չէ։ Քաջ վարդ։ Ինչն է լինում վարակիչ հիվանդություն, գրիպը 26 հոգի, առաջինը ծիծաղներ, 31 հոգի։ Որի պատճառով կարող է ընդհատվել ֆուտբոլային խաղը, վատ եղանակը, 28 հոգի, կամ հոսանքազրկում, ծանր վնասվածք եւ այլն։ Իսկ որ ֆանատ է վազում դաշտ, տկլոր չէ, ուղղակի վազում է։ Դե չէ։ Դե։